ես ընտրելեմ ամասիապարը եւ իմ այդ բառը մանը մեկել Լաչա Աճարյանի բարարանից, հայոց ազգանների բարարանից. Ամասյան հայկական, արական եւ իգական անուն է, որպես արական անուն ադապտացվել է խորենացի կողմից բացատրելու համար Մասիս Լեռան անվան ստուգաբանությունը, համեմատվում է հրեական Ամասիա թագավորի անվան հետ։ Ամասյան Ուդայի 8-րդ թագավորներ գահակալել է մեր թվարկությունից առաջ 838 թվականից 809 թվականներին, պարտությանը մատնվել Իսրայելի Յովաս թագավորից և մարդասպանների ձեռքով սպանվել։ Այս անձնանունի եբրերեն ձևն է Ամասյա, որը կասում է ամս զորավոր և յա Եհովա բառերից, և նշանակում է աստուազոր կամ զորության աստծո։ Տարադարձված է հունարեն Ամասյոս բառից, որն էլ հայերեն Ամասյա։ Ամասյա անձնանունն է գրել Ալեքսանդր Մակեդոնացու հայրապայրը, որը մեր թվարկությունից առաջ 4-րդ դարում հիմնել է պատմական Պոնտոսի թագավորության հետագայում փոքր հայքի, առաջին հայք պրովինցիայի կենտրոն Ամասյա քաղաքը, որպես իգական անուն կրճատ ձևն է Ամաս, առաջացել է համասփյուր ծաղկի անունից։